Ninoț Mindai Marzat dăprotsum arten bavakan zhamanak e inch gortsum e Shinkyokushin karate-i khmbaki marzumner. Ayn ir gortsunotyan entatskum bazmits e grantsel hagtanakner, inchpes Verastanum, aynpes el Hayastani Hanrapetutyunum. 2022 թվականը բացառություն չէր պատանի մարզիկների համար։ Նրանք գրանցեցին բազմաթիվ հաղթանակներ ու բարձր պահեցին մեր քաղաքի անունը։ Ուրեմն մենք տարին սկսեցինք միջազգային առաջնությունով, որտեղ ունեցան միջազգային չեմպիոն, առաջին, երկրորդ, երրորդ տեղեր, մասնակցել ենք 4 հոգով, ու երրորդ տեղ ունեցավ Երևանում, մասնակցում էին մի քանի երկրներ, հիշում եմ 6 երկրներ, դա տեղ ունեցավ ապրիլի 2-ին, հետո դրանից հետո մասնակցեցինք Բաթումիում, Աջարիայի առաջնություններ, այնտեղ ունեցանք էլի բազմակի չեմպիոններ, սա գավաթներ էստեղ են, կարող եք նայել։ Դրանց հետո գնացինք նորից Բաթում հուլիս ամիսին, որտեղ ադբորիշնի տուրնիր էր, որտեղ պետք է գնային Եվրոպայի առաջնության։ Ցավոք սրտի ունեցանք առաջ տեղ չունեցանք, բայց Եղոյան Տիգրանին ուղղակի շնչառություն մի քիչ չհերիքեց սպարինների ժամանակ, այդ պատրաստականությունը, որ այդ երկրորդ տեղով էլ էին գնում, դա իրան որոշվա, որ մնա հետո Եվրոպայի առաջնություն, որտեղ գնում են պետության կողմից, ուղարկվում է ծնողների հաշվին, չէ, դա պետության կողմից է, դա շատ լավ հնարավորություն էր մեր համար, և հետո դրանից հետո գնացել ենք աշնանայի մրցումներին Հայաստանի առաջնության, որը տեղի ունեցավ նոյեմբերի 20-ին, ահագին երեխաներ մասնակցեցին, մոտավորապես 35-ից 42 երեխա էինք տարել, ունեցանք 24 գավաթ, ահագին առաջ տեղեր, երկրորդ, երրորդ տեղեր, երեխեքը քայլ արեցին դեպի առաջ անգամը շատ մեծ մասնությունը ռինգ, դա առաջին կարողացան հաղթարել իրենց վախը, զգացին ինչ է ռինգը, տատամին, հետո դրանց հետո Թիլվիզ, նոյեմբերի 25-ի մասնակցեցինք միջազգային առաջնության, որտեղ ունեցանք 2-հատ երկրորդ տեղ, 4-հատ երրորդ տեղ, ու այսքանով այս տարի ավարտեցինք մեր մրցումները ու պատրաստվում ենք նոր տարվա ու հետագա գալիք մրցումներին, որտեղ սպասվում է շատ մեծ առաջնություններ, դե պատրաստվում ենք դուրս գանք դեպի Եվրոպա, աշխարհ, մեր նպատակը դա է, արդեն կանգնել ենք այդ շեմին, արդեն ձեզում ենք Եվրոպայի դռները, ու հենց Եվրոպայի առաջնությունից հետո արդեն դեպանականաբար աշխարհ ու երեխաների ապական հենց Եվրոպայի և աշխարհի մեջ է կապված, ու այս մրցումներից Վրաստանի առաջնություն, Հայաստանի առաջնություն, տարածաշրջանը հաղթելուց հետո արդեն բնականաբար դուրս են գալիս միջազգային արենաներ։ Երեխաներին ու բոլորին աշխարհին ցանկանում եմ, որ խաղաղություն լինի եկող տարի, բոլոր գալիք տարիները շնորհավոր լինի, խաղաղություն լինի, որ կարողանանք սպորտով զբաղվենք, կարողանանք ապրենք, արարենք, ստեղծենք, երեխաներին կարողանանք կտրել փողոցից, դաստիարակենք խաղաղ պայմաններում, ինչը ցանկանում եմ, որ հաջորդ տարի, գալիք տարին խաղաղություն լինի ամբողջ աշխարհին, առալես Հայաստանն ու Վրաստանը։ Բացի քաղաքից, այս մարզաձևի մասնաճյուղեր են բացվել նաև որոշ գյուղերում։ Ղազարոսը, ով արդեն 6 տարի է ինչ զբաղվում է կարատեյով, պարապում է Գորելովկայում և ունի շատ բարձր առաջադիմություններ։ Ես Կյոկուշինկայ կարատեն արդեն պարապում եմ 6 տարի, սկսել եմ պարապել մեր գյուղում, ունեմ շատ հաջողություններ, ունեմ նաև պարտություններ, մասնակցել եմ շատ մրցումների, ունեմ հաղթանակ, ունեմ պարտություն, ունեմ առաջ տեղ, երկրորդ և երրորդ տեղ, այս վերջում մասնակցել եմ Թիլվիզի միջազգային մրցմանը, գրավել եմ երրորդ տեղը, նախքանետ եղել է Երևան, Հայաստանի առաջնությանը գրավել եմ երրորդ տեղ, և էլ այդպես լիքը մրցումների առաջի, երկրորդ, երրորդ տեղը գրավել եմ։ Ունեմ ցանկություն, ունեմ, ուզում եմ շարունակեմ իմ այս սպորտաձևը, շատ եմ սիրում սպորտաձևը և ուզում եմ ունենալ պայծառապես։ Ամենամեծ ոգևորություն ապրում են տարիքով ավելի փոքր երեխաները, ովքեր ևս մասնակցել են մրցումների ու գրանցել պատվավոր տեղեր։ Ես գնացել եմ Երևան և վարել եմ առաջի տեղ, մեջել եմ 5 հոգու հետ։ Ես սիրում եմ այս մարզաձևը, որ մեծանամ ես պետք է շարունակեմ այս մարզաձևը։
Ես գնացել եմ Երևան եւ առել եմ երկրորդ տեղ, հետագայում ուզում եմ շարունակել։ Ես պարապում եմ արդեն Եկուշինգայի կարատե 5 տարի, իմ մարզիչը Սամվել Տարբինյանն է, սիրում եմ Եկուշինգայի կարատե պարապել։ Ես մասնակցել եմ 2 մերձման, Թելավի եւ Հայաստան, ես 2 տեղն էլ գրավել եմ առաջի տեղ։ Մտադիր եմ շարունակել նորից պարապել Եկուշինգայի կարատե։ Ես պետք է շարունակեմ պարապել Եկուշինգայի կարատե եւ նվեմ իմ տրիներին, այսինքն իմ հայրիկին։ Երկար ու նվիրական աշխատանքի արդյունքում մարզական տարին երեխաները փակում են բարձր մակարդակով, նրանց հաջողությունները ակնհայտ են, ցանկանանք մեր երեխաներին նորանոր հաջողություններ գալիք տարում։ I don't know.